Tavuși, Gheorghe, Cotaichi, Aragazotni, Apaga, Pareknere, Augustosi, Mechic, Căscăseni, Renț, Hngamsia, de asântațnere. Arcatehării Hamari, Căscăsbane, Grete, Ierachi, Șat, Dimumer, Statfel. Hazaru Teriut, Hisun, Haitner, Gaiatreațnerit, Nahna, Campulere, Hahta, Harelen, în Tamene, Vețariur, Xambețe. Vețariur, Xambețe, Andin, Căsteuțan, Naravorțun, Cunenan, Augustosi, Mechic, Mastaxelu, Sumnacan, Hngamsia, Gârtacan, Procesin. Կրթական փուլին հասած դիմորդներից 308-ը նորեն համակարգ մտնելու սովորական քաղաքացիներն ասում է փոխնախարարը, իսկ մնացած 318-ը ոստիկաններ են։ Հիմնականում ամենաբարձր մրցունակություն ունեցել է Կոտայքի մարզում եւ Արագածոտնի մարզում, եւ ավելի քիչ մրցունակություն մեզ մոտ ունեցել են Գեղարքունիքի եւ Տավուշիի մարզերում, բայց այսօր 626 անձիկ ըստ էության հավակնում են ամփոփելու այն բոլոր ամբողջական տեղերը, որոնք մենք նախատեսել ենք 4 մարզերի համար։ Ի տարբերություն Երևանի, որտեղ բարեկային ծառայությունն առաջինը ներդրվեց, մյուս մարզերում արդեն տեսական ուսուցմանը զուգահեռ նաև գործնական դասեր են կազմակերպում, նշում է Սարգսյանը։ Լոռի ու Շիրակի դեպքում այդ կերպ վարվեցին, արդյունքում մեկնարկի պահից սկսած համակարգն ավելի շատ պատրաստված էր, պարեկներն ավելի հմուտ տարբեր իրավիճակներին արձագանքելու հարցում։ Փուլից փուլ մոնիտորինգ են անցկացնում, շտկում բացերը վստահեցնում է փոխնախարարը։ 4 մարզերի համար հայտարարված մրցույթի շրջանակներում բնականաբար մենք թիրախավորեցինք նաև հարցազրույցի փուլը և նաև ուսումնական պրոցեսը։ Որոշ դասընթացներ վերափոխվեցին ըստ էության, տարբեր ժամանակակների միջև մենք բաշխվածությունները կարողացանք փոփոխել հաշվի առնելով թե Երևանի, թե Լոռու և Շիրակի մարզերի ուսումնական պրոցեսի արդյունքները, և նաև հարցազրույցի փուլի հետ կապված հարցաշարի փոփոխություններ ևս մենք ունեցանք, որպեսզի շատ ավելի բարձր օբյեկտիվություն կարողանանք ապահովել պրոցեսի։ Խնդիր է մնում, սակայն, համակարգում կանանց ներգրավման հարցը։ Այս դեպքում 626-ից ընդամենը 19 ենքին։ Գեղարքունիքն ու Տավուշը այս հարցում ամենապասիվն էին, նկատում է Սարգսյանը։ Փոխնախարարը վստահ է, եթե նոր ծառայությունում կանայք ավելի շատ լինեն, ավելի զգոն միջավայր կապահովի։ Հարցը քննարկել են նաև ոստիկանության բարեփոխումները համակարգող խորհրդի նիստում որոշել։ Կանանց տեսանկյունից մենք ունենանք առանձին իրազեկման արշավ, կփորձենք գնալ գյուղ առ գյուղ, այսպես ավելի պատկերավոր ասեմ, խումբ առ խումբ քննարկել կանանց հետ այս թեման և կարողանանք առանձին մրցութային փուլ իրականացնել բոլոր մարզերի միայն կանանց թափուր տեղերի համար։ Սա թույլ կտա ավելի թիրախավորված կերպով ըստ էության ապահովել կանանց ներգրավվածությունը այս մարզերում։ Դասընթացները կտևեն մինչև դեկտեմբերի 30-ը, ու արդեն հունվարին Տավուշում, Գեղարքունիքում, Կոտայքում ու Արագածոտնում նոր բարեկային ծառայությունը գործի կանցնի։ Դրանից հետո ևս մեկ փուլ կանցկացվի ու Ստարփինե Սարգսյանի 2023-ին, ինչպես ծրագրել են, ամբողջ հանրապետությունում կավարտվի բարեկային համակարգի ներդրումը։ Անուշ Մուրադյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։